Զավեն Էռնիկի Բաղդասարյան Մեր հավաքական հիշողության մեջ նրանք անանց մղձավանջ են դարձել։ Մեր սրտերում հավերժ սպի մխացող ցավ։ Նրանք ամենաթանկը նվիրեցին ազատ անկախ ինքնիշխան հզոր ու պաշտպանված հայրենիք ունենալու ճանապարհին։ Պաշտպանության բանակի պարտադիր ժամկետային զինծառայող Զավեն Էռնիկի Բաղդասարյանը նրանցից մեկն էր։ Ծնվել է 2000 թվականի օգոստոսի 13-ին Մարտունու շրջանի Բերթաշեն գյուղում։ Հաճախել է գյուղի Մոնտե Մելքոնյանի անվան միջնակարգ դպրոցը, որն ավարտելուց հետո զորակոչվել է պաշտպանության բանակ և պարտադիր զինվորական ծառայությունն անցել Իվանյանի տանկային բրիգադում։ Տանկային բրիգադի մոտոհրաձգային գումարտակի 82 մմ-նոց ականանետի մարտկոցի կառավարման դասակի կապի ջոկի հրամանատարն էր։ 2020-ի հոկտեմբերի 21-ին ջոկը տեղափոխվեց Կարմիր շուկայի տարածք։ Նոյեմբերի 1-ին լույս 2-ի գիշերը Կարմիր շուկայի դպրոցի մոտակայքում թշնամին օդային հարված է հասցնում դիրքավորված տղաներին, զոհվում է 17 զինծառայող, այդ թվում շարքային Զավեն Բաղդասարյանը, գլխի շրջանում մահացու բեկորային վնասվածքից։ Ուղարկավորվել է նոյեմբերի 2-ին հարազատ Բերթաշենի գերեզմանատանը։ Զորակոչվել է պաշտպանության բանակ և պարտադիր զինվորական ծառայությունն անցել Իվանյանի տանկային բրիգադում։ Շատ լավ ծառայել է, բոլորն էլ գոհ են։ Ինքն էլ ասում է, պապ, միշտ լավ է, մոտս լավ է, արխայի մնա, դուք ձեր գործերով զբաղվեցիք, ես լավ եմ։ Ասել է, է պապ, չլինի, մեքենա քշել է սովորացնես, ասում լավ, կսովորացնեմ, սովորացրել եմ, ասում է, պապ, մի ընտրանք ունեմ, ես մեքենան չծախես։ Ես բանակը կավարտեմ կգամ, կաշխատենք, գումար վաստատենք, մի հատ ուրիշ մեքենա առնենք մեծ եղբոր համար, այդ մեկն էլ կթողես ինձ, ասեն լավ ցավ տանի, այս մեկը որ ջուր էլ դառնա, ամեն ձևը պահել ուղեմ կարգին, որ գաս նստես ուղեկին։ Երեք երեխաներս այնքան չեն արտահայտում իրենց սերին, չքան ինձ ավին չկաս։ Գոնում էր գալիս համբուրում, գուրկում, ասում էի բալես, քիչ համբուրիր, քիչ գրկիր, երբ իմ կյանքս կարճ է լիներով, որ այդքանից համբուրում է սիրում ես, մամ, ես չեմ թողնի, որ քո մազը ծռի։ Բոլոր երեխաների մեջին տարբերում էր, իրեն մաքրությունը, իրեն կարգապահությունը շատ հանգիստ էր, գրպանիս նույնիսկ թաշկինակը դուրս վերցնում էր կոշիկի փոշին սրբում։ Ինքա մակրաս էր, բոլորի կողմից սիրված, հարգված, ծով երեխայի բարձր խոսել չէ սիրում, սիրում էր տարբեր աշխատանքներ անել, ցանկացած մի գործում ուզում էր խառնվել ու կարծես թե մեծացած լինի, ցանկացած գործը իրեն ձեռքով պիտի գար ու պիտի այդ գործը անի վերջացնի։ Ուսուցիչները հպարտությամբ են խոսում Զավենի մասին։ Բերթաշենի Մոնտե Մելքոնյանի անվան միջնակարգ դպրոցի 5-րդ դասարանն անվանակոչվել է ի հիշատակ իրենց սան, քաջորդի Զավեն Բաղդասարյանի։ Զավենը բարի, համեստ, ազնիվ, արդար ազնավորություն էր, կարելի ասած, նա հուշտված էր մարդկային բոլոր առաքինություններով։ Զավենը կատարում էր ուսուցիչների բոլոր հանձնարարությունները, անկախ նրանից տվյալ ուսուցիչը իրեն դասավանդում է, թե չէ։ Կատարում էր նաև իր ընկերների բոլոր խնդրանքները, նա պատրաստակամ էր։ Ես Զավենին դասավանդել եմ 5-րդ դասարանից, բայց իմ կապը Զավենի հետ մտերմացավ, երբ ես դարձա Զավենի դասղեկը, 10-րդ դասարանից մինչև 12-րդ դասարանը։ Արդեն երբ նրանք սովորում էին 12-րդ դասարանում, պատմեմ մի դրվակ, որ ես հիշում եմ 12-րդ դասարանից, ամեն օր երկար դասամիջոցներին նա մոտենում էր ինձ և թույլատվություն էր խնդրում տուն գնալու, իհարկե կրկին հետ վերադառնալու մասին։ Ես անհարմար էի զգում հարցնելու պատճառը, բայց հետո հետաքրվեցի ու պարզվեց, որ նա ամեն օր տուն էր գնում հաց ուտում ու կրկին հետ գալիս։ Երևի մենք ապրողներս այս երկրի վրա ապրում ենք այն հույսով, որ մի օր մենք մեր
լավագույն տղաներին կհանդիպենք երկնքում Աստծո մոտ։ Զավենը սովորել է այս դասարանում 5-րդ դասարանից մինչև 12-րդ դասարանը և նա նստում էր միշտ 2-րդ նստարանին։ Զավենը համեստ, զուսպ, պարտաճանաչ աշակերտ էր։ Միշտ դպրոց էր հաճախում կոկիկ, խնամքով։ Ջանում էր ճշտորեն կատարել ուսուցիչների հանձնարարությունները։ Ուսուցչի լավ խոսքից, գովասանքից շիկնում էր և աշխատում ավելի լավ սովորել։ Ընկերասեր էր շատ։ Այս դասարանը կրում է Զավեն Բաղդասարյանի անունը։ Զավենը շատ էր սիրում հայոց պատմություն առարկան և նա մտապահում էր պատմական իրադարձությունների հետ կապված բոլոր թվերը։ Իմ համար ինքը ոչ թե մենակ եղբայր էր, այլ փոքր երեխա, քանի որ ես իրենից շատ էի մեծ, միշտ գրկում էի իմ հետ տանում բերում, իմ հետ շատ էր կապված, օրը մի քանի անգամ զանգում էր, իր գաղտնիքներով կիսվում, ինչ լինում էր մենակ ինձ էր զանգում ասում, մի ընկերուհի ուներ թաղում, միշտ միասին էին խաղում, ասում էր, որ մեծանամ ես իրա հետ նշանվելու եմ, այդ ոսկիների պահի, որ գնանք խնամախոս, մի օր մատանիդ կտամ, մյուս օրը ականջողերիդ կտաստամ, հետո որ ծառայության անցավ, ասեց մի սիրած ունեմ, որ զորացրվեմ, քեզ կվերցնեմ, մի փունջ ծաղիկներով գնանք այդ աղջկան տեսնենք, ասեցի իմ հետ չգնաս, եղբորդ հետ կգնաս, նման դեպքերում եղբայրներով են գնում, ասում ա չէ, դու համ իմ եղբայրն ես, համ քույրն ես, համ իմ ընկերն ես, առաջինը քեզ եմ տանելու։ Զավենի հետ 12 տարի սովորել ենք նույն դպրոցում, շատ էր սիրում մարզվեր, իր բնավորությամբ Զավենը աչքեր ընկնում իր համեստությամբ ու խոյամությամբ, բայց պահ էր գալիս, որ Զավենը իր վարքով դաստիարակչական առումով ահագին բան էր սովորացնում մեր հասակակից և մեզ նիս փոքր մեր ընկերներին։ Դպրոց ավարտեց, վերջի զանգարեցինք, վեճեր արեցինք, մասնակցեցինք ծնողներով, դասարանով, ուրախ հասկացրինք, հետո զորակոչվեց, ամեն շաբաթ ուզում էր որ գար տուն, ամեն շաբաթ, բայց լավ էր ծառայում, թե մի ամիս մնացած, որ պիտի մստղած գագոն զորացրվեր, ասաց մամ, ես պիտի գնամ աշխատեմ, գումար բերեն քեզ տամ, դու մի պայուսակ սարքես, ուղարկես գագոյին, որպեսզի սիրտը թովանա, շատ էր սիրում, շատ էր կապված, գիշերցերեք մտածում էր գագոյի համար։ Կրտսեր սերժանտ Բաղդասարյանը 1 տարի 9 ամսվա ծառայող էր, երբ սկսվեց 44-օրյա պատերազմը։ Նրանց ջոկը պատերազմի առաջին օրերին մեկնեց ջինի և դիրքավորվեց։ Վերջ օրի որ զանգելա ամսի մետի դիշերը, միջև ժամը 2011-ը բոլորի հետ կապելա, իշկ կամբարի կամ ունի, սիրտը իմացելա, ասում, որ տեղ չի ասում, շատ հեռու հեռու տարած, որ իմ բաննի շուրտ հասնեմ, ասմա չէ, էն եմ էն հիմնական տեղս, հիմնական տեղը դե իմանում եմ որ տեղը, բայց շուտ ասում։ Այդ ժամանակ էլ մեծ եղբայրը շատ ծանր վիրավոր էր, Երևան պարկած, իկներ չի իմացել, ոչ եղբորը զորնա իմացել, ոչ աղբորը վիրավորը։ Իմ բալաս ողջան սրտը հրիչել էլ, մանավանդին ինձտը, ինձտը շատ շատ, շատ սիրի եսել էլ, անչապ, վերջին խոսակցությունը ամսի մեկ են, նոյեմբերի մեկ են, որ խոսալունք շուղ արալիս նհատ, ասման բոբոգին էլ կիսը դարսանեք են։ Վերջը որերը շատ եմ կարոտում սաս, բոբո երկու ամիս է մնացել, պործանում կեմ, սրմ համատար եմ, կկյաս, խոսաս տված թողջիչ,
Դել եմ մնացածը ոչ դստան է սուրերը մի խաղաղություն է կմակ խոխեքն էլ մծանան։ Սեկտեմբերի 27-ը եկավ լուսացավ, մստղաս դիրքերում էր, ամուսինս աշխատանքի զանգեցի, ես ինչ ձայներ էր, ես ինչա չգիտեմ, դե սպասում ենք, կանգնած նայում ենք, լսում ենք, բայց երեխոցս դեռ հեռախոսի ձայն չի եկավ։ Մեկ էլ տեսա հերթա զանգեցի, նորախացա, մամ չվախենաս, տանը չմնաս, ամեն օր խոսում էին, օրը երկու-երեք անգամ խոսում էին, ու դրանով ես կարծես թե թեթևանում եմ, կողք-կողքի կռվում էին, կարմիր շուկա զավենչիկս էլ, շեխեր գագոս, տղաս որ վիրավորվեց մըցը, եկան ասեցին, գնացինք Խոջալու, տեսան գիշերը, եկանք, վաղը արդեն տեղափոխեցին Երևան։ Հոկտեմբերի 25-ին վերադաս հրամատարությունից ստացել են խնդիր կարմիր շուկայի ուղությունում մի մարդկոցի կազմով ազնակազմը ուղարկել և մարդական խնդիրի կատարելու համար։ Եվ այդ մարդկոցի կազմից, որտեղ նաև ընդգրկված է Բաղդասարյան Զավենը, մեկն էլ են կարմիր շուկայի ուղությամբ հրետան ու կրակի սպասարկելու համար։ Հոկտեմբերի 26-ից մինչև նոյեմբերի 1-ը իրանց առջև դրված մարտական խնդիրը այնքան են կատարել։ Բաղդասարյան Զավենը մեր զորամասում ծառայության ընթացքում իրան դրսևորել է ամնադրական կողմերով։ Բարի խիղճ, բանիմաց զինվոր էր։ Միշտ ձգտում էր իր գիտելիքները բարձրացնելու։ Զինվորներին սովորեցնում էր, ինչպես նաև ինքը միշտ ձգտում էր իր մասնագիտական գիտելիքները բարձրացնելու ուղղությամբ։ Քանի որ ստորաբաժանումները իրար հարևանությամբ էինք, հաճախ ենք իրար հանդիպում, նա բոլորի կողմից սիրված և հարգված էր, երևի թե իր համեստության, ծառայության բերումով հրամանատարությունը այնքան էր վստահում նրան, որ մեկ այլ ստորաբաժանումը հունի մեջ գցելու համար որոշում կայացրեց աշխարհազորայինների ստեղծված մի մարդկոցի, որպեսզի կառավարումը իրականացվեր, և որոշում կայացվեց հրցեր սերժանտ Բաղդասարյանին, մարդկոցի հրամանատարի և մի խումբ զինծառայողների հետ մեկնեցին այնտեղ։ Եվ վերջին օրը, երբ որ արդեն պետք էին, նրանք պիտի իրանց խնդիրը լիովին կատարել էին և պետք էր, որ տեղափոխվեին իրանց ստորաբաժանումը, քանի որ այլ խնդիր էր ստացել, որպեսզի մեկնեին Շուշի քաղաքի պաշտպանությունը իրականացնեին, այդ չարաբաստիկ օրը տեղի ունեցավ և Բայրաքթարի հարվածից Զավենը զոհվեց։ Իհարկե Զավենը ապացուցեց, որ մեր 18 տարեկան երիտասարդը ավելին ու ավելին կարող է անել, քան մենք ենք պատկերացնում։ Ցավոք սրտի Զավենը այս պատերազմում տվեց ամենաթանկը, իր կյանքը բոլոր զորամասերում, նույնպես մեր զոհված հերոսների անուններով կոչում ենք ստորաբաժանումները և զորամասի անվանականչի ժամանակ ստորաբաժանման կազմով գոչում ենք փառքու պատիվ մեր հերոսներին։ Հրամանատարները գովասանքի խոսք հղելով միաժամանակ խոստովանում են, որ Զավենը թեկուզ զինվոր էր, սակայն լավ էր տիրապետում իր գործին, սպառազինությանը։ Սպաները նրան լիովին վստահում էին, քանի որ հանձնարարությունները գերազանց էր կատարում։
Տղաները մարդ ընչել են քաջաբար, ինչը չէր վրի պել թեշտամու ուշադրությունից, և թեշտամին ամեն կերպ փորձում էր թիրախավորել քաջ մարդիկներին, որը և նրան հաջողվում է։ Նոյեմբերի 1-ին լույս 2-ի գիշերը Կարմիր շուկայի հատվածում օդային հարված է հասցվում տղաներին, զոհվում է նաև Զավեն Բաղդասարյանը։ Կանայք ասացին, սուս մնա գնա Գագոյին, բժշկիր, Զավենչիկի տեղը նորմալ է, Գագոն վերցրի, գնացինք։ 5 օրից հետո լուրը եկավ, նոյեմբերի 2-ը։ Երեխոց նման պահում, երեխոց նման, մի չերպճանք չիս վերջնել պարտավորը մի մեկինան այն ձևի պահիմ, ինքը ոնց որ տեսելա։ Վերջի անգամ, որ խոսեց մեկի երեկոյի անդամամ, էլ թաքցնելու բան չկա, գիտես ինչքան եմ կարոտում քեզ, ասացի բալես, որ դու ինձ կարոտում ես, բա ես ինչ չեմ անում։ Ընտանիքում 4 երեխա էին, 2 տղա և 2 աղջիկ։ Զավենը կրում էր Պապիկի անունը, ընտանիքում կրտսերն էր։ Նարինե և Կարինե քույրերն ամուսնացած են, իսկ եղբայրը Գրիգորը այժմ էլ ծառայում է Մարտունու 3-րդ պաշտպանական շրջանում։ Հայրը Էռնիկ Բաղդասարյանը արցախյան պատերազմի ազատամարտիկ է, մայրը Տիկին Արևիկը որդու կորստյան ցավը սրտում անքուն գիշերներ է անցկացնում, իսկ եթե անգամ քնում է, փափագում է երազներում որդուն տեսնել, որդու տապանաքարին մոր խոսքերն են փորագրված։ Սրտիս մեջ մի անհուն կարոտ, փնտրում եմ քեզ, երազներում իմ աղոտ, թող համբուրեմ ճակատակո մայրաբար, դու իմ աղոտք, իմ լույս, անմար։ Հակառակորդի սանձազերծած լայնածավալ ռազմական գործողությունների ընթացքում Արցախի Հանրապետության պետական սահմանը պաշտպանելիս ցուցաբերած արիության և խիզախության համար Արցախի Հանրապետության նախագահի հրամանագրով պաշտպանության բանակի թիվ 46677 զորամասի զինծառայող, տանկային բրիգադի մոտորաձգային գումարտակի 82 մմ-անոց ականանետի մարտկոցի կառավարման դասակի կապի ջոկի հրամանատար, կրտսեր սերժանտ Զավեն Էռնիկի Բաղդասարյանը հետմահու պարգևատրվել է մարտական ծառայություն և արիության համար մեդալներով։ Ասեմ, որ Բաղդասարյան Զավենի և նմանատիպ ինչքան մեր զինվորներին զոհվել, սա մեր հերոսներն են, փառք իրանց։ Յուրաքանչյուր հայի պարտքն է պահել, հզորացնել արյունով սրբագործված այս մի կտոր Արցախը, դրանով բարձր պահելով մեր հերոսների, Զավենի և նրա նմանների անունն ու փառքը։ Ասելը որ գամ ամենը շլավալնելով թազատունքը սարքել, հիմնական տունը սարքել ատվելից։ Ցավ ենք ապրել, իսկականից որ ցավ ենք ապրել նրա կորուստից։ Հայրենիքը պահանջում էր նրա նման հերոսների, փառքը պատիվ Զավենին և Զավենի նման հայորդիներին, ովքեր իրենց կյանքը տվեցին իրենց հայրենիքին։ Մինչև հիմա իր ձայնի, իմ ականջումը դուրս եմ գալիս պատշգամբի, ասածը միշտ հիշում, ինքը ամեն պահ իմ հետ է, մեր հետ է։ Ու բոլորին ասում էի, եթե մեկի տունը քանդվի հարվածից, ոչ մեկը վայ չանի, թող կորստը տուն լինի, ինչ որ լսենք, վիրավոր բառը լսենք, վիրավոր բառից ուրիշ ոչ մի բան չլսենք։ Ուղղակի աղաչում էի Աստծուց, բայց չստացվեց։ Մենակ ես ընդ եմ հպարտ, որ խողեք սերուս հպարկեց։ Ես կմաղթեմ մեր երկրին խաղաղություն մենակ։ Զորամասը երբեք իր հերոսներին չի մոռանա, չի էլ կարող մոռանալ։ Հերոսական պայքարի ելած մարտիկները կլինեն ևս մի դաս գալիք սերնդի պատմության դասագրքի էջին։ Նկար հաղթանակի թանգարանում, թանկ ու խնկելի շիրիմ, փառքի պանթեոնում։ Խոնարհվում ենք հայ մարտիկների մեծ ու նվիրական սխրանքների առաջ։ Խոնարհվում ենք զինվոր Զավենի ու իր ծառայեկից ընկերների հիշատակի, նրանց մասունքների առաջ։